աշում, խոտի տերևներ, ու քամուց քշված հեռացող ձայներ, մոռացված, լքված, դառն ու անուշ կյանք, դեպի մեզ ձգվող պատումների շարք և սրտի տրոփ, մենք վերջացանք, համոզմունք էր, հարց էր ու պատասխան։ Եվ անտես մի տենդ համակեց հոգիս, ու հավաքեցի ես ասքի խրձեր, տնտղեցի էջեր, ճանապարհ անցա, որ լինեմ Իրանի երկինքներում հարյուրամյա մենությունը գուցե դեռ պահպանող ապագա գրողի մանկության դղյակում։ Կարդացեք Աբիկ Ավագյանի խոսքը և կհավատաք, թե ինչպես շեն տան լաբիրինթներով հասա Ղոմ, Ղազվին, և հենց այստեղ էլ տեսա Գերդաստանի տիրուհի Նունիա Ավագյան տատին, ում ուսուցիչն է եղել մեծն Ռաֆին։ Թափառեցի Թեհրանի փողոցներում և ամենից շատ ինձ օգնեցին Աբիկ Ավագյանի ինքնավայել պատումները, որ գրվել են հանրահայտ Սադեղ Հեդայաթի ազդեցությամբ։ Դրանք հայրենիքի կարոտից գալարվող մարդկանց մասին են, ովքեր մերթ միամիտ են երեխայի նման կամ ահ ու սարսափ են տարածում շուրջ բոլորը։ Նրանք Աբիկ Ավագյանի ցանկությամբ տեղավորվեցին հարավային տենդի հուշապատումներում, որ փոխանցեն վերջացող թաղերի ողբերգությունը։ Աբիկ Ավագյան, իրանահայ գրականության պայծառ դեմքերից մեկը։ Աբիկը փորձեց և իհարկե հաջողեց այդ իրանահայ գրականությունը դուրս բերել նոր սահմաններ, ժամանակակից սահմաններ։ Ինձ իրավունք չեմ տալիս գրականության մասին այդպիսի խոսքեր ասելու, և մյուս կողմից Աբիկի անձնավորությունը ինքը այնքան փայլուն, այնքան գեղեցիկ երևույթ էր այդ տարիների մեր շրջանակում և ընդհանրապես իրանահայ իրականության մեջ, որ դժվար է նրան ինչ-որ թեկուզ ամենագեղեցիկ շրջանակի մեջ տնելը։ Բնիկ իրանահայ էր և որպես իրանահայ ճանաչված էր բոլորի կողմից և սիրված էր բոլորի կողմից, թեև զարմանալի համեստ մարդ էր և զարմանալի ինքը իրեն քիչ գնահատող, հիանալի ճանաչելով նաև պարսիկ իրականությունը, որոնց շարքերում շատ ընկերներ ուներ։ Անտեղյակ եմ ճիշտն ասած, չգիտեմ պարսիկ գրականության մեջ Աբիկին ճանաչում են թե ոչ, եթե ճանաչում են, լավ է որ ճանաչում են, եթե չեն ճանաչում, թող ճանաչեն, որովհետև նա շատ գեղեցիկ երևույթ էր։ Աբիկի հետ չնայած տարիքների բավական մեծ տարբերությունը, մոտիկ հարազատ և ստառուչ ընկերություն են կարել համարյա 20 տարի, 60-ական թվականների կեսերից մինչև իր անհեթեթ անակնկալ մահը, 83 թվականը։ Մեկ-մեկ մարդկանց ներկայությամբ ինձ էր դիմում, թե արի գնանք աբջո խմենք։ Աբջո պարսկերեն գարեջուր էր նշանակում, բայց ոչ ինքը, ոչ էլ ես գարեջրի առանձնապես սիրահար չէինք, մեր խմածը կրակե հեղուկն էր օղին, բայց այդպես ասում էր, ես էլ այդպես ընդունում էի պարսկերեն դիմումը, որովհետև ներքին կարծես մի մղում կար ցույց տալու համար, թե ինչքան մենք մտերիմ ենք, որ կարող ենք ուրիշներից թաքուն գաղտնի մի ուրիշ լեզու խոսել։
Ես պարսկերեն չգիտեի, իր համար դա մայրենի լեզու էր, առաջին կրթությունը ստացել է պարսկերեն լեզվով, գիտեի մեկ-երկու բառ ջոնամ, որի մի այլ ձևը ջանım մենք էլ ենք օգտագործում, բայց կարծես թե այդպիսի ծագումնաբանական ընդհանրությունով ուզում ենք հաստատել եւ մեր ընկերությունը եւ ուրիշներից կարծես մի տեսակ տարբերվելը 1956 թվականին երբ հայրենադարձվեցինք երջանկահիշատակ հայրս ինձ տարավ Բագրատ Գալստովիչյանց տուն այսինքն Աբիկ Ավակյանի հորեղբոր տունը նահապետական մի տուն որ ապրում էին հենց նահապետական ձևով գեղեցիկ սիրով ջերմությամբ ընդունում էին իրենց ընկերներին բոլորին անխտիր հյուրասիրում շաբաթ կիրակի օրերը տոնախմբություն էր իրենց տան մեջ այդտեղ ես ծանոթացա մեծն Աբիկ Ավակյանի հետ փիլիսոփա գրող հայրենասեր մեծ ջերմության տեր մարդ Ինչպես գիտենք երկրորդ աշխարհամարտից հետո անմիջապես հետո համարյա անմիջապես հետո սկսվեց հայրենադարձությունը իսկ հայրենադարձության առաջին խումբը դեպի հայրենիք ճանապարհ ելավ Պարսկաստանից Իրանից 11 հոգի էինք 11 երիտասարդներ գալիս էինք հայրենիք մեր մեջ ավագագույնը Աբիկն էր ինքը իրեն անվանում էր նոր պարսիկ որպես 1946 թվականի եկած հայրենադարձների խմբից մեկը ինձ էլ անվանում էր հին պարսիկ որովհետև ես էլ 1828 թվականին Խոյից Սալմաստից արևելյան Հայաստան ներգաղթյալների շարավիղ եմ մենք խոյեցի ենք այնպես որ հարազատությունը կարծես թե գնում էր դեպի պատմության խորքերը հանրակացարանում մենք միասին էինք մնում նույն սենյակում հանկարծ ունենում էր կատակի այնպեսի դրսևորումներ որ ընկերները դժվարանում էին դա ընկալել եւ այնուամենայնիվ նա մեր բոլորի շատ սիրած ընկերն էր շատ նա ամբողջական էր իր ձևի մեջ ամբողջական էր այդ մարդը Աբիկին կարդալով կարող ես ճանաչել եւ պարսիկին եւ պարսկահային եւ իրականությունից խռոված են մարդկանց որոնք գնում էին Պարսկաստանի հարավ իրենց ինչպես իր պատմվածքներից մեկում ասում են դեղի վայրի կենթան գազանների հետ մտերմանալու Իմ գրվածքների հերոսներից ես ոչ մեկին չեմ հիշում, որ ինչ-որ չափով չունենա իր նախատիպը։ Այն մարդիկ, որոնք հանդիպել են իմ կյանքի ճանապարհին եւ մանկության տարիներին, եւ բանակում ծառայելիս, եւ հարավում, եւ վերջապես այստեղ հայրենիքում այնքան բազմազան են եղել եւ այնքան ինքնադիպ, որ ես այլևս հարկ չեմ համարել ինչ-որ մտածածին կերպարներ հորինել։ Վագրերի բաների մասին ունի շատ հետաքրքիր պատմվածքներ։ Պարզապես գրողին մի պատմվածքով ճանաչելը շատ դժվար բան է։ Նա ամբողջական երևույթ էր եւ կարծում եմ, որ դեռ ժամանակը կգա նրան իսկապես առանձնացնելու մեր գրականության մեջ որպես նորարար։ Նա նրբամիտ զտարյուն գրող էր Հրանտ Թամրազյանի գնահատմամբ։ Աբիգն իսկապես հավատարիմ էր իրեն։ Նա ստեղծեց կորստի ցավի իր եզերքը, իր փոքրիկ պարտեզը, որտեղ մեղմ ու տևական մի տրամադրություն էր իշխում, եւ գրողի խոսքը նման է մի գերող մեղեդու, որ բազում վարիացիաներով ստեղծում է գրավիչ պատմություն մարդու բախտի մասին։ Եվ ես արդեն որ Աբիգին լավ կարդացել էի, գիտեի հարավային տենդ պատմածաշարը, ես արդեն հասկանում էի, թե ովքեր են այդ պատմածներում գործող անձինք։ Ես լսում էի հափշտակված, երբեմն երբ խոսում էր, ընկնում էր կարծես թե մի տեսակ
տեսիլքների աշխարհը եւ սկսում էր պարսկերեն տողեր արտասանել, բառեր արտասանել։ Մի օր էլ խոսքի մեջ այդպիսի մի տող արտասանեց, ասի, «Էդ ինչ ասեցիր, Աբիկ»։ Ասեց, «Ես սա պարսիկ մի բանաստեղծի, Մանուչայրե Դամղանի 10-րդ դարի պարսիկ բանաստեղծի մի տող էր։ Այդ բանաստեղծին ես ասեց շատ եմ սիրում, իսկ տողը թարգմանաբար նշանակում է ես զարկված եմ եւ ստվերներ եմ տեսնում»։ Տպավորություն թողեց եւ ես գրեցի մի բանաստեղծություն, որ տպագրված է իմ բավական հայտնի բանաստեղծություններից մեկն է եւ նվիրեցի իրեն։ Եվ վերնագրեցի հենց այդպես. Ես զարկված եմ եւ ստվերներ եմ տեսնում։ Ես զարկված եմ եւ ստվերներ եմ տեսնում եւ լողում են աչքերիս դեմ մշուշված, քո նիհար դեմքն ինչպես տխուր երազում եւ քո մազերն ինչպես դրսի ձյունը թաց, ցուրտ է այնտեղ, ցուրտ է այստեղ, այս փոսում եւ գուրգենն էլ ուտելու բան չի տալիս, բայց քո խոսքերն նողուն նման են հոսում եւ ջերմացնում սարած սիրտս ու հոգիս եւ Թեհրանն է հանկարծ հառնում իմ առաջ արևելյան այդ քաղաքը կորուսյալ եւ ժալեն է վառում աչքերն իր կանաչ եւ բանաստեղծ Մանուչայրե Դամղանին մեզ հետ նստած քեֆ է անում այս փոսում եւ գլուխս կախած մեր խեղճ սեղանին ես զարկված եմ եւ ստվերներ եմ տեսնում եւ դեմավեն սարն է միայն սրբազան որ ամպերում թաղված լռում է անթարթ իբր սուտ է քաղցր սուտ է ամեն բան եւ Բենդ գյուղից չի մնացել ոչ մի մարդ։ Բենդ գյուղը իր արևելյան պատմվածքներում հանդիպող հենց այն բնակավայրն էր, հենց այն տեղն էր, որտեղ Աբիգը ապրել է, եղել է եւ որը նկարագրում է իր հայտնի պատմվածաշարում, որ առաջին հրատարակությամբ հենց այդպես էլ կոչվում էր Բենդ գյուղի վերջին մարդը։ Հետագայում վերահրատարակվեց Հարավային տենդ վերնագրով այդ պատմվածաշարը եւ Աբիգ Ավագյանը միանգամից հայտնի անուն դարձավ հայ գրականության մեջ։ Միանգամից 60-ական թվականների սկզբից հանկարծ պայթեց Աբիգ Ավագյանի անունը, դարձավ համահայկական հնչողության անուն իր այդ պատմվածաշարով։ Բայց զարմանալի ինքը իրեն ստվերի մեջ պահող մարդ էր եւ այնուամենայնիվ շատ լավ երևում էր բոլորից այնքան էր տարբերվում իր շնորհքով, իր մարդասիրությամբ, իր տաղանդով, այնքան էր տարբերվում, որ ինչքան էլ ուզում էր ստվերում մնալ չէր ստացվում, չէր հաջողվում։ Աբիգին բոլորը գիտեին։ Աբիգին խորթ են աղմուկը, ակվարելային հորինվածքը։ Նա մշտապես մնում է իր նախատիպերի մոտ, մշտապես էլ բարձրանում է նախատիպերից, դիտելով հոգեկան շարժումը, արտացոլելով մարդու լուր խոհերն ու մտորումները։ Վերջին հանգրվանը ժողովածուի առաջաբանում գրում է Հրանտ Թամրազյանը շարունակելով. Եվ բովանդակությունն էլ բերում է նրա ոճը, ուրույն լեզուն, գրում է զուսպ, ժլատ, խուսափելով պերճաբանությունից։ Եվ լեզվի առումով նրա լավագույն պատմվածքները բնական շեշտերով ու հստակությամբ մոտենում են մեր դասական արձակի նմուշների բարձրությանը։ Զուտ գրողի կյանքով էր ապրում։ Երբեմն, երբ դժվարանում էր տնից դուրս գալ, ավելի ճիշտ իրեն դուրս չէին թողնում, կինը ամեն անգամ անհանգստանում էր, թե դուրս կգա լուրջ, ետ կվերադառնա խմած, զանգում էր ինձ եւ կարծես մի տեսակ թատրոն էր սարքում, թե ֆորող զադից կամ նադեր փուրից նոր բանաստեղծություններ եմ թարգմանել տողացի վերածել հայերենի, ուզում եմ տամ, որ դու սարքես դրանցից բանաստեղծություն եւ այդ պատրվակով դուրս էին գալիս եւ շարունակում այդ մեր խոսակցությունը արդեն ավելի հոգեշահ պայմաններում։ Ահա այսպես տարիների ընթացքում անաղմուկ, բայց անկեղծ ներշնչանքով աշխատել է համեստ բնավորության եւ ակնառու ձիրքի տեր արձակագիրը։ Նրա տպագրած երկերը այնքան էլ շատ չեն, նույնիսկ քիչ են, բայց մեզ հայտնի չէ նրա գաղտնի աշխարհը, գրածը, ջնջածը։ Թերևս շատ է գրել, բայց քիչ է հանձնել։
Նրա հետ մի ծանր դեպք տեղի ունեցավ։ Կյանքի վերջի տարիներին ամբողջովին տարված էր իր անցյալը, որը հիանալի պարզ է, որ հիանալի գիտեր իր շրջապատը, իրանահայերի շրջապատը, այդ բոլորը գրքի թղթի հանձնելու։ Հիանալի վիպակ էր գրել։ Չէր թողնում, որ մենք ծանոթանայինք, նախապես ասում էր կվերջացնեմ, հետո կտեսնեք, կվերջացնեմ, հետո կտեսնեք։ Եվ ահա դժբախտություն պատահեց։ Կինը, որ նույնպես մեր ընկերներից էր, ըստ երևույթին առողջական ինչ-որ խնդիրներ ունեցավ և ամուսնու հետ վեճի հետևանքով նրա ողջ գրականությունը մի քանի 100 էջ այրեց։ Աբիկի այդ վեպը, այդ վիպակը, որը խոստանում էր իր ասելով իր ստեղծագործության լավագույն նմուշը դառնալ, լավագույն հետքը թողնել, ոչնչացավ։ Կինը բժշկու էր, մանկաբույժ էր, շատ անվանի մանկաբույժ էր, դժվար է ասելը։ Պարզապես շատ ցավալի է, որ նրա ողջ ստեղծագործությունը հրոճարակ դարձավ, կինը այրեց և Աբիկը մնաց մի տեսակ միայնակ, ինքը իր ճակատագրի առաջ միայնակ մնաց, ցավալի էր։ 30 տարի ապրել եմ Պարսկաստանում և հիմա մոտավորապես 30 տարի էլ ապրում եմ Հայաստանում և մի տեսակ ճողված եմ մնացել, օդում կախված եմ մնացել, չգիտեմ որտեղ եմ ես, այստեղ եմ թե այնտեղ եմ, այնտեղ ծննդավայրս է, այստեղ հայրենիքս է, բայց ոչ այնտեղ եմ ինձ լրիվորեն զգում, ոչ այստեղ եմ ինձ լրիվորեն զգում։ Սա մի հոգեվիճակ է, որը մտածելու տեղիք է տալիս, ինքը այնպիսի տխրությամբ ասաց այդ բառերը, նայեցի և սիրտս ճմլվեց, իսկապես մի տեսակ այն ծաղիկ կա, մի տեսակ բույս կա, որ թավալ գլոր գնում է, դաշտերով քամին քշում է և չգիտես որտեղ կկանգնի, որտեղ կգտնի հանգրվան և դեռ չգիտեի, որ այդ մտածողությունը, այդ մտայնությունը, այդ մի տեղում բուսած, կպած այդ հողին, այդ հողը չունենալու մտայնությունը, դեռ չգիտեի, որ հետագայում արդեն տարիներ անց պիտի իսկապես համակի մեր ողջ ժողովրդին և պիտի այսօր էլ մենք կարծես թե նույն մտայնություն ունենանք, չգիտեմ, այստեղ մեր ծննդավայրն է, մեկ այլ տեղ, մեկ ուրիշ տեղ, մեկ ուրիշ քաղաք, մեկ ուրիշ երկիր դառնում է քո հայրենիքը, եթե ոչ հայրենիքը գոնե ապրուստ վաստակելու վայրը և այս մտածողությունը, այս երկված, ճողված մտածողությունը կարող է բռնել ամբողջ մի ժողովրդի։ Այն ժամանակ ես դեռ դա չգիտեի, Աբիկը կարծես մարգարեաբար կանխատեսեց մեր այսօրվա հոգեվիճակը։ Ինքը ոչ հարց էր տալիս, ոչ էլ պատասխան էր ուզում, մի տեսակ արևելյան մտածողություն ուներ, մի տեսակ դերվիշի մտածողություն, ոչ մի բանից, այսպես ասած, կախում չուներ, ոչ մի բան, այդ պետական փառք, շքանշան, մրցանակ, շքեղ հրատարակություններ, մեծ տիրաժներ, ինչը որ տանջում է և այսօր էլ տանջում է, այն ժամանակ հատկապես շատ գրողների այդպիսի բաներից շատ հեռու էր, ոչինչ չէր ցանկանում, միայն իր ազատ գրողական կյանքը, կենցաղավարությունը, իր հաճելի սիրելի մարդկանց հետ նստել վերկենալը, զրուցելը, որ շատ չէր սիրում առանձնապես, և այդ ամենով տարբերվում էր, շատ էր տարբերվում և քաշում էր, ձգում էր, գրավում էր, այդ իմաստով ես քիչ եմ տեսել այդպիսի առինքնող, այդպիսի արիստոկրատիկ անտարբերություն մարդու գրողի մեջ, որ կարող էր
կյանքի այս ամեն ինչը, վայելքները, հաճույքները, ձեռքբերումները, չգիտեմ, զանազան նյութապաշտությունը արհամարել եւ ապրել թող այս բառը թույլ տրվի ինձ ասել մի տեսակ յուրօրինակ դերվիշական կյանքով արևելյան իմաստություններով տոգորված նրանից շատ տողեր ես Արցակ է ճիշտ է գրել, բայց տողեր եմ հիշում, անգիր տողեր եմ հիշում, որոնց մեջ մի արևելյան անպատմելի թախիծ կա, միաժամանակ արևմտյան արիստոկրատիզմ, լեզուների իմացություն, հրաշալի գիտեր լեզուներ բացի պարսկերենից, որ կրկնում եմ իր մայրենի լեզուներ, հետո սովորեց լավ հայերենը, հետո գիտեր անգլերեն, ֆրանսերեն, այսինքն յուրօրինակ մի սիմբիոզ էր, միացություն էր, թվում է թե հակասական երկու աշխարհների Շատ եմ ափսոսում, որ չկարողացանք ավելի շատ վայելել նրան, որովհետև կյանքից շուտ հեռացավ։ Մի անգամ հայրս շփոթված եկավ տուն, ասաց. «Աբիգին այսօր խոսքի մեջ հանդիպեցի, ասեց, ես ձեր հետ չեմ ուզում այլևս քայլել, խմել, զրուցել, դուք ինձ անհետաքրքիր եք, դուք հնացած մարդիկ եք, ես Դավիթի հետ եմ ուզում քայլել»։ Ասաց այդ բանը հայրս մի տեսակ մի քիչ շփոթված, մի քիչ զարմացած, բայց ինձ համար դա զարմանալի չէր։ Աբիգա ամեն օր էր այդպիսի արտահայտություններ անում ինձ հետ միասին քայլելիս եւ ես հասկանում եի իրեն, այդ մարդու մեջ զարմանալի մի նորի, երիտասարդության, ջահելության, նոր պոեզիայի, նոր գրականության մի զարմանալի ձգտում կար։ Այդ իմաստով նա շատ էր տարբերվում իր սերնդակիցներից։ Ես դա պիտի ասեմ 1918 թվականի ծնունդ էր, հորից էլ մի քանի ամիս մեծ էր։ Եվ այդ իմաստով շատ էր տարբերում իր սերնդակիցներից, որոնք նույնիսկ կարելի ասել մի խաչակրած արշավանք էին ձեռնարկել իմ եւ իմ բանաստեղծական սերնդի նկատմամբ, ինչպես այսօր ժամանակները ցույց են տալիս, բոլորին անպտուղ, սուտ ու փուտ եւ շինծու։ Իսկ Աբիգը այն ժամանակվանից արդեն շատ տարված էր, սիրում էր մեր պոեզիան, թարգմանություն եմ արել, այդ թարգմանության համար հատուկ մոտենում էր եւ շնորհակալություն էր հայտնում ինձ։ Ճապոնական պոեզիայից թարգմանություններ էի արել ռուսերեն տողացից։ Ասի Աբիգ ջան, ինչ եղել, մի սովորական բան է, լավ բանաստեղծներ են, թարգմանել եմ, չասեց։ Այդ ամենը այդ նոր մտածողությունը ինձ շատ է հրապուրում։ Ընդհանրապես ձեր արածները, գրածները, քայլվածքը, խոսածները ինձ համար շատ հետաքրքիր են, թարմ են եւ նոր են։ Այսպես թարմ էր եւ նոր իր մտածողությամբ, իր գրականության մեջ նաեւ Աբիգի թաղումն եմ հիշում, երբ դագաղ նիջեցնում էին գերեզման 83 թվականներ, դա 1983 թվականը Հուղարկավորների միջից հանկարծ լսվեց մի հնչեղ ձայն. «Սպասեցեք»։ Լևոն Ներսիսյանի ձայնն էր։ Մոտեցավ եւ խոսեց։ Խոսեց հուզումնառատ, կրքոտ, ինչպես միշտ շատ օրիգինալ, իմաստալից եւ այդ խոսքն եմ հիշում այդ թաղմանորից, գուցե ուրիշներն էլ խոսեցին, ես չեմ հիշում, բայց այդ խոսքն եմ հիշում, ինչ էր ասում Լևոնը, իր մասին էր խոսում, իր սիրտն էր բացում, Աբիգի մասին էր խոսում, մեր մասին էր խոսում, մեր ավակ ընկերն էր նաև Լևոն Ներսիսյանը, մեր դասախոսը, ավակ ընկերը, ինչպես Աբիգը, ես հիշում եմ այդ օրը եւ Լևոնի ելույթը, հետո Տագաղը դրեցինք հողը եւ ծրվեցինք Աբիգի հուշը պահելով մեր սրտում։ Աբիգը մեծ հայ էր, հրաշալի գրող եւ իր արմատները խորը գցել էր հայրենի հողում։ Այստեղ պետք է Պողոս Առաքյալի խոսքերն ասեմ, այնինչ տվեցիր քոն նահավետյան, այնինչ պահեցիր կորած է հավետ։ Աբիգ Ավագյանը ինչ ուներ նվիրաբերեց իր ընկերներին, իր շրջապատին, նաև իր գիտելիքները, իր գրքերը նվիրեց մեր ժողովրդին։ Այսօր Աբիգը մոռացված գրող է։
Շատ ուրախ եմ, որ այսպիսի մի հաղորդում եք ձեռնարկել։ Մոռացված գրող է ցավոք սրտի, որովհետև ինչպես ասում են, իր փառքը տարփողող, իր մայից հետո թեկուզ իրենով զբաղվող, իր վրա ասենք գրականագիտություն սարքող եւ նմանատիպ չունեցավ նմանատիպ մեկը։ Տղան դժբախտաբար ծանր ճակատագիր ունեցավ եւ շուտ հեռացավ, աղջիկը մեկնել էր Ամերիկայում ամուսնացավ, լուրջ չունենք, տեղյակ չենք, քույրը վախճանվեց, մի խոսքով նրանցից բան չմնաց, մնում է միայն այն հիշողությունը, որ հայ գրականությանը ծանոթություն ձեռք բերելու ցանկություն ունեցող մարդիկ Աբիկին անպայման պիտի ճանաչեն, որպեսզի իմանան հայ-իրանական բարեկամությունը ինչ գեղեցիկ մակարդակի վրա է եղել տարիներ շարունակ։ Կինը եւ քույրը Լուսիկն ու Անտուանետը մահացան ցուրտ ու խավար տարիներին անհայտության մեջ։ Տղան մահացավ, այդպես էլ անհետ կորավ։ Աղջիկը Հասմիկը կորավ Ամերիկաներում։ Ոչինչ չմնաց, որ ոչ մեկը չմնաց, որ Աբիգով զբաղվեր։ Աբիգը մնաց մի քանի աբիգասերների, ինչպես ասում են, հուշերում, ինչպես օրինակ իմ հուշերում, բայց ես կարծում եմ, որ այս հաղորդումը կրկնեմ նորից վկայություն, որ Աբիգի ժամանակը դեռ կգա, Աբիգի կերպարը դեռ կարծարծվի, կհիշատակվի։ Բոլոր դեպքերում այն ինչ նա թողել է հայ-իրանական գրականության մեջ, դա հայ-իրանական բարեկամության լավագույն դրսևորումներից մեկն է, կարծում եմ, որ երկար կապրի եւ դեռ ժամանակը կգա, որ Աբիկը կստանա իր արժանի տեղը ոչ միայն հայ գրականության մեջ, այլ նաև պարսիկ գրականության մեջ։ Նրա պարսիկ ընկերները հիացած էին նրա ստեղծագործական կարողություններով, ստեղծագործական ոճով։ Գրականությունը բոլոր ժամանակների համար է, իսկ բոլոր ժամանակներում Աբիկը իր պատվավոր տեղը պիտի ունենա։ Աբիգային գրողներից էր, որին միայն կարդալ չէ, որ պետք է, նրան պետք էր նաև տեսնել, հետը շփվել։ Գյոթեն ասում է, գրողին ճանաչելու համար բանաստեղծին, պիտի լինես բանաստեղծի հայրենիքում։ Աբիգի գրածը հասկանալու, ճանաչելու համար պիտի տեսնեիր Աբիգին, հետը շփվեիր, ընկերություն անեիր, լսեիր նրա ոչ շատ ճոխաբարբար, բայց շատ իմաստուն դիպուկ խոսքը։ Եվ այդ իմաստով կարծում եմ, որ այդպիսի մի բանաստեղծ ընկերել ունենք, Սլավիկ Չիլոյանը, որին ավելի շատ կարդալուց առաջ եւ հետո պետք էր տեսնել։ Դա միայն պետք էր տեսնել, թե չէ հիմա որ կարդում ես բանաստեղծները, այն տպավորությունը գուցե մարդկանց վրա չթողնեն։ Եթե կարդում ես, որովհետեւ կարդալն էլ այսօր մի հազվագյուտ բան է դարձել։ Ես ուզում եմ, որ Աբիգը վերադառնա, ես ուզում եմ, որ Աբիգը դառնա մեր գրասերի մշտական ուշադրության առարկան նյութը։ Եվ դա հեշտ կարող է լինել, որովհետև Աբիգը իմիջիայլոց հիշարժան, հիշատակելի, ասպես բարձր մակնիշի գրականություն քանոկությամբ շատ չէ, որ թողել է։ Մի լավ, նորմալ ժողովածույով Աբիգի գրականությունը կարելի է կարդալ, սիրել եւ սիրել Աբիգին, բայց դա էլ քիչ չէ։ Դա էլ հերիք է, որպեսզի Աբիգ Ավագյանը մնա հայ գրականության ոչ թե պատմության մեջ, այլ նաեւ ոչ միայն պատմության մեջ, այլ նաեւ հայ գրասերի սեղանի գիրքը լինի նրա հարավային տենդը Բենգյուղի վերջին մարդը։ Իր տեսակի մեջ, գրողական իր տեսակի մեջ Աբիգը վերջին մարդն էր մի կոհորտի, մի խմբի, մի սերնդի, որ ավաղ չկա, անցել է պատմության գիրկը եւ որին որ այդ սերնդի լավագույն մարդկանց ճանաչելու համար ահա պիտի այսպիսի հանդիպումներ անել եւ խոսեցնել մարդկանց, որոնք այդ սերնդին ճանաչել են,
Մեկը ես։ Իմ մասին տեսնես, ով ինչ պիտի պատմի, արդեն չգիտեմ, այդ սերունդները, որ կարդում էին իրենց նախորդներին, այդ Աբիգին, այսօր վերանում են, չկան։ 1000 տարի հետո էլ հարավի բնիկները կհիշեն ծերունի որսորդ Բաբեին 1000 տարի հետո էլ խաշխաշի դաշտերից վերադարձող արևներից հոգնած գյուղացիները կկանգնեն բլրի զառիթափին ու կվերհիշեն Բաբեի շուրջը հյուսված պապերի պատմությունները Համոզված եմ, որ այս խոսքերը գրելիս Աբիկ Ավագյանը հոգու խորքում հույս է պայփայել, որ ընթերցողը, ապագայի ընթերցողը անպայման որոնելու է իր գրքերը, որ հայտնվելու են իր գրականությունը, իր ժառանգությունը ուսումնասիրողները, դասդասողները, սակայն ժամանակը այլ բան ապացուցվեց։ Մոռացված անուն է այսօր Աբիկ Ավագյանը, ով իր ժամանակին 60, 70-ական, 80-ական թվականներին փնտրված հեղինակ էր։ Եվ միակ անդրադարձը, հոբելյանական անդրադարձը եղել է 90-ամյակին ազգ օրաթերթում Դավիթ Հովանեսն է տպագրել իր էսսեն, տպավորիչ էսսեն։ Եվ ահա երկրորդ անդրադարձը հերոստատեսային է, որի հեղինակը հայից հայ հաղորդաշարն է։ Կարդացեք Աբիկ Ավագյան եւ կհամոզվեք, որ ինքնատիպ է թե ինքը, թե իր պատմությունները մարդկանց մասին։ Ով գիտե, թե ինչպիսի տքնանքով են ստեղծվել նրա լավագույն նովելները, բայց ինչ է նշանակում քիչն ու շատը, արվեստի թեկուզ մի գեղեցիկ էջը, մնայուն էջը, ինքնին հարստություն է։ Նա ունի իր խոսքը, իր աշխարհը, ստեղծել է իր գեղեցիկ էջը մեր նորագույն գրականության մեջ։ Դա ծավալով թերևս քիչ, բայց ներքին արժեքով իսկական հարստություն է։ Հրանտ Թամրազյան Եվ ուրեմն ապրածի, թողածի ու հուշերի հորձանուտում որոնեցի Աբիկ Ավագյանին եւ գտա եւ չգտա իր տեսակի վերջին մոհիկանին ով ասքերի խրձերի մեջ մարդկանց երկիրը որոնեց տրոփներով խոսում երբեք չթաքցնելով մարդուց մարդ շողացող բարության ցոլքերը կարդացեք Աբիկ Ավագյան